Ներում կենտրոնից պատրաստվում են սկսել Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ ահա արդեն մրցավարի սուլի չկա եւ հանդիպումը մեկնարկած է, գուցե վերջին հանդիպումն է սա, որ Ջասմին Մեցինովիչ համար 4 Ալեքսանդր վերջնական արդյունքի մասին Գանցասար կապան ունի 37 միավոր, անգրվանել է 4-րդ հորիզոնականում, Բալաբեկյան հարված բարձ Եվ Էբեր, վտանգավոր կարող է լինել, կարելի այստեղից գրավել դարպասը, մի քանի անգամ խափում է Էբերը եւ բացված է հանդիպման հաշիվը։ Էբեր Արաուխոն շատ գեղեցիկ գործեց այս դրվագում եւ բացեց հանդիպման հաշիվը, 1-0 է դառնում։ 1-0 ֆիքսենք։ Հանդիպման սպասում եմ փոխանցման, բայց այդպես էլ Միցինովիչը չկատարեց այդ փոխանցումը։ Հիմա Բանանցը շարունակում է դեռևս իր գրոհը։ Ռոսավետիսյան շատ լավ փոխանցում էր, լավ էր բավականին, մտածել։ Սելի ֆուտբոլասերներ, Էբեր Արաուխոն այսօր դառնալով գոլի հեղինակ խփեց այս առաջնությունը։ Այն իրավունք են ստացել Բանանցի ֆուտբոլիստները, փոխանցում տուգանային հրապարակ։ Այստեղ կանոնների խախտում է տեղի ունեցել հարցակվող։ Եվ կարծես թե փոփոխություն է պատրաստում Վանանցի կազմում։ Հիմա վտանգավոր է, այստեղ կարելի է հավասարեցնել հաշիվը, այդպես էլ կա, 1-1։ Հաշիվը հավասարեցնում է Վանանցը, այսպես բավականին անսպասելի ինչ-որտեղ Տիտո Ռամալիայի թիմը հավասարեցնում է հաշիվը եւ Վահագն Այվազյանն է դառնում գոլի հեղինակ։ Հիմա կտեսնենք կրկնապատկեր այս գրոհի։ Եվ իհարկե Բանանցը ցույց է տալիս, որ հեշտ հանձնվող թիմերից չէ, այստեղ սխալվեց պաշտպանությունը Ալաշկերտի եւ Բանանցը հաշիվը հավասարեցնում է միանգամից, ակտիվանում են երկրպագունները 1-1 եւ մեզ արդեն էլ ավելի հետաքրքիր հանդիպում է սպասում։ Եվ ա կրկին կրկնապատկերը։ Ջան Էբեր Գարյան, այստեղից պետք է գրավել դարպասը եւ Էբերի դուբլն ենք մենք տեսնում, բայց ինչ է տեղի ունեցել այստեղ, խաղից դուրս վիճակ։ Էբեր Արաուխոն խաղից դուրս վիճակում եւ տեսնում ենք խփված գնդակի կրկնապատկերը։ Այո, անգամ դժվար էր այստեղից տեսնելը, բայց այնքան ակնհայտ էր այդ դրվագը, այստեղ նույնիսկ կարծես թե այո, այստեղ իհարկե ձերքին դիպավ նաև Էբերի, տեսեք եւս մեկ անգամ։ Այստեղ ինձ թվում է Էբերը նախ առաջ էր Բանանցի պաշտպաններից եւ հետո էլ տեսեք այստեղ մեկ անգամ արված եւ կարծես թե ձերքի օգնությամբ էր, այո։ Եվ տեսակ ինչ վտանգավոր հարված էր այստեղ։ Վտանգավոր է այստեղ եւ գնդակ հայտնվում է դարպասում Կարեն Մուրադյան։ Եվ տեսնում ենք Ալաշկերտի մարզչական առաջ պահում է գնդակը, փոխանցում է կատարում Արտուր Եդիգարյանին եւ փոխարինման մտած Եդիգարյանը փոխանցում է փոխանման մտած Գյոզալյանին, Գյոզալյանն էլ շատ գեղեցիկ փոխանցում է կատարում Կարեն Մուրադյան։ Կարեն Մուրադյանին եւ Կարեն Մուրադյանը շատ ուժեղ հարվածով հաշիվը դարձնում է 2-1, շատ կարևոր գնդակ Ալաշկերտի։ Հայրսյո Գոմես Կոստան գրավեց գավաթի խարկությունում եւ վերջ դրեց Ալաշկերտի գործողություններին, այսպես ասած գավաթի խարկությունում, իսկ այստեղ այս անգամ Բանանցի արվածը շեղ է ստացվում։ Սելի ֆուտբոլ դարպասապահի ուղղությամբ։
Արժում են առաջ փոխանցում Արտուր Եդիգարյան, շատ լավ փոխանցում Էբերին, Էբեր եւ տեսեք որտեղից։ Չի գրավում։ Դարպասը շատ մոտ խաղարկում են, ավելորդ ռիսկի չեն դիմում։ Եվ վերջ Գևորգ Եղոյանի։ Սուլիչը ավարտում է այս հանդիպումը, Ալաշկերտը վաստակում է չափազանց կարևոր 3 միավոր, Ալաշկերտ բանանց 2-1, բանանցը մնում է 7-րդ հորիզոնականում, Ալաշկերտը ամրապնդվում է առաջին հորիզոնականում, շնորհավորում ենք Ալաշկերտի ֆուտբոլիստներին, ղեկավարությանը և երկրպագուներին և սպասում ենք հաջորդ տուրին, Ալաշկերտի չեմպիոնական կոչումը առայժմ հետաձգվում է, տեսնենք հետագայում ինչպես կշարունակվի, իհարկե հետաձգվում է ոչ թե Ալաշկերտի մեղքով, այլ այն պարզ պատճառով, որ Շիրակը ևս հաղթանակ է տոնում։ Իսկ այս հանդիպման ռեպորտաժը արդեն ավարտում ենք, այն ձեզ համար կազմակերպել է V-Sport-ը, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համատեղ, ռեպորտաժը ձեզ համար վարեց Գրիգոր Գևորքյանը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, կհանդիպենք 10-15 րոպեից։